Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումը փորձել է առաջխաղացում կատարել Ստեփանակերտ Լիսագոր գրունտային ճանապարհի հարակից բարձունքներից մեկի ուղությամբ։ Առաջխաղացման փորձը կասեցվել է։ Խոսեք ձեր նախագահի հետ և հորդորեք իրականացնել բոլոր այն պարտավորությունները, որոնք ստանձնել է Ադրբեջանը։ Եվրոպայի խորհրդի տեղական և տարածքային իշխանությունների կոնգրեսի նիստում Դավիթ Խաժակյանը պատասխանել է Ադրբեջանի պատվիրակի կեղծ թեզերին. Օգնիր մարդուն ոտքի կանգնել, իսկ անգուն մնալը թողիր սեփական ոտքերին։ Այս փիլիսոփայությամբ է աշխատում Իմ քայլը բարեգործական հիմնադրամը, որի գործադիր տնօրեն Մխիթար Հայրապետյանը ամփոփել է նախորդ տարին։ Շիրակի մարզի Անի և Սյունիքի մարզի Սիսիան համայնքներում կայացած թիմ ընտրություններում հաղթել է իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը։ Փաշինյանը պարտավորեցնող է համարում այս հաղթանակը։ Երևանի քաղաքապետարանի հերթական գործակարգավարական խորհրդակցության ժամանակ կանաչապատում և շրջակա միջավայրի պահպանության ՀՈԱԿ-ի տնօրենը ներկայացրել է Երևանում ծառերի փոխարինման գործընթացի մանրամասները։ Հայաստանի բանկերի միությունը ներկայացրել է բանկային համակարգի գործունեության արդյունքների ամփոփ տեղեկատվությունը։ Մարտի 25-ին Ռոսիա 24 հեռուստալիքի եթերում Ռուսաստանի նախագահը հայտարարել է, որ Մոսկվան որոշում է կայացրել Բելարուսի տարածքում մարտավարական միջուկային զենք տեղակայել։ Միջազգային հանդրության արձագանքը չի ուշացել։